16 օր 100-ից ավելի հեղինակ, մի քանի 100 բնակի, որոնց մեծ մասերը հրատարակում են առաջին անգամ։ 2003 թվականից հրատարակվում է Մատենագիր Քայոց Մատենաշարը, որը բացառիկ ձեռնարկ է հայագիտության, ինչպես նաև իմաստնավորի մատենագրության համար։ Ինչ վիճակում է աշխատանքը, ինչ աշխատանք է մինչև այս կատարվել և շարունակելու է արդյոք այս մատենաշարը հրատարակվել թղթային վիճակով։ Այս հարցերի մասին այսօր զրուցելու ենք Մեսրոպ Մաշտոցի անվան Մատենադարանի տնօրենի խորհրդական, ինչպես նաև Մատենագիր Քայոց Մատենաշարի գեղարվեստական խմբագիր Գուրգեն Գասպարյանի հետ։ 10 տարի առաջ Գալուստ Գյուլբենկյան հիմնարկության հայկական բաժանմունքի ղեկավար Զավեն Եկավյանի նախաձեռնությամբ և հիմնադրամի ֆինանսավորմամբ ստեղծված Մատենաշարը յուրահատուկ է իր ընդգրկունությամբ, բնագրերի պատրաստման սկզբունքներով և կատարված աշխատանքի բարձր որակով։ Առաջին անգամ մեկ մատենաշարում է ընդգրկվում 5-ից 18-րդ դարերում ստեղծված մեր ամբողջ մատենագրական ժառանգությունը։ Քննական համեմատական այս հրատարակություն անփոխարինելի է և միակ աղբյուր է հայագիտության տարբեր ճյուղերի՝ փիլիսոփայության, պատմագիտության, լեզվաբանության, հին գրականության, բանայության ուսումնասիրությունների համար։ Մատենագիր Քայոցի գրքային տարբերակին զուգահեռ հրատարակության որոշ հատորներ արդեն հնարավոր է գտնել համացանցում թվայնացված վիճակով, ինչը մեծապես կհեշտացնի հայ և օտարազգի հայագետների հետազոտությունները, հնարավորություններ կստեղծի նոր ուսումնասիրությունների համար։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Միջնադարյան գրական տեքստերը հավաքելը, համատելը, հրատարակելը դժվար գործ է, ինչպես ստացվեց այս նախաձեռնությունը։ Մատենադարանի հրատարակչական ծրագրերում կա երկու կարևոր հրատարակություն։ Առաջինը դա Մատենադարանի ծրագրերի մաշ ցուցակներն են, որոնցից արդեն 6 հատոր տպագրվել է և որի ստեղծման վրա մեծ խումբ է աշխատում Գևորգ Տեր Վարդանյանի ղեկավարությամբ, և երկրորդը, որը մաս ցուցակի այսպես ասած իրականացումն է տեքստային արդեն բնագրային տարբերակով, տեսանելի վիճակով, դա Մատենագիր Հայոց Մատենաշարն է, որի վերջին 11 հատորները պատրաստվել և հրատարակվել են Մատենադարանում։ Ասեմ, որ այս ծրագիրը շարունակական է, քանի որ ծրագիրը հովանավորում է Գալուստ Գյուլբենկյան հիմնադրամը, որը սիրահորժար ուրեմն միջոցներ, ֆինանսական միջոցներ է տրամադրում այս բարդ և դժվարին աշխատանքը իր լրմանը հասցնելու համար։ Նախապես ծրագրված էր, այսինքն նախնական հաշվարկներով, բանասերների այսպես համահավաք կարծիքով հայ միջնադարյան մատենագրությունը կարելի էր հրատարակել մտավորապես 50-ից 60 հատորներով։ Իսկ այդ ծրագրման համար հիմքեր հանդիսացել արդեն հրատարակված այդ ծրագրման գործ. Համար հիմքեր հանդիսացել բանասերների նախորդ սերունդների կատարած աշխատանքը, մասնավորապես Մխիթարյան միաբանության, Էջմիածնի միաբանության, ինչպես նաև տարբեր շրջանի աշխարհասփյուռ հայագետների հրապարակումները, սակայն արդեն որոշակի աշխատանքների ընթացքում պարզ դարձավ, որ այն ինչ հրատարակվել է, դա մեր մատենագրության կամ միջնադարյան գիտության, միջնադարագիտության շատ փոքր մասն է կազմում։ Պետք է նշել, որ մեր բանասերները հիմնականում ուշադրություն են դարձրել հայ պատմագրության տեքստերի հրատարակմանը, և մի փոքր մասով էլ հայ աստվածաբանների, միջնադարյան աստվածաբանների, ուրեմն բնագրերի հրատարակմանը, և շատ փոքր մասով միջնադարյան բնական գիտություններ բովանդակող տեքստերի հրատարակմանը։ Եվ մոտավորապես, այսպես ընդհանուր հայացքով հրատարակվել է
կամ տպագրվել է հրատարակված ուրեմն ֆորմատով, մենք հիմա ունենք միջնադարյան մեր տեքստերի մոտավորապես 15-20%-ը, մոտ 80% էլի միջին հաշվարկներով դեռևս անտիպ է և ձեռագրային վիճակում է, և դա հենց մենք աշխատանքի ընթացքում զգացինք, որովհետև նույնիսկ այն հեղինակները, որ թվում էր թե քիչ թե շատ ուսումնասիրված են, ունեն չհրատարակված բնագրեր, և բնականաբար այդ մատենաշարի հիմնական սկզբունքներին հետևելով մենք պիտի կարողանայինք նաև այդ բնագրերը ընդգրկել մատենաշարի մեջ, և այդ ձևով հիմա արդեն մենք կարծում ենք, որ եթե մատենաշարը ուրեմն ԱՍՕ քննությամբ հասնի իր ավարտին, երևի թե մենք կունենանք մոտ 100 հատոր, իսկ ամեն մի հատորը իր ծավալով բավական մեծ է, 1000 էջից անցնում է, և սա արդեն մեր միջնադարյան ամբողջ մշակույթն ու գիտությունը գիտության մասին ամբողջական պատկերացում կտա աշխարհին և մեզ նաև։ Ասեմ, որ այսպիսի մատենաշարեր ունեն աշխարհում ընդամենը 2 պետություն, հռոմեական ուրեմն մատենաշարը, հին հունական և հռոմայական տեքստերի, և հայրաբանական գրականության մատենաշարը, որ իրականացնում է Իտալիայում Հռոմի պապի ուրեմն հովանավորությամբ։ Ինչով է տարբերվում այս մատենաշարը նախորդ հրատարակություններից, ընդհանրապես ասենք բնագրերի հրատարակություններից, էլի քննական ակադեմիական բնագրեր հրատարակվել են։ Ուրեմն երբ որ կազմվում են հատորների ծրագրերը, անշուշտ մենք մատենաշարի գիտական խորհուրդը ուսումնասիրում է բանասերների նախորդ սերունդների կատարած աշխատանքը, և այն բնագրերը, որոնք արդեն համապատասխանում են արդի բնագրագիտության պահանջներին, հրատարակված բնագրերի մասին է խոսքը, դրանք ուրեմն զուտ խմբագրական թեթևակի միջամտություններով կամ ձևաչափի փոփոխությամբ, ձևաչափ ասելով նկատի ունեմ բնագրի ներկայացման սկզբունքները, ընդգրկվում են հատորներում, իսկ նոր բնագրերը պարզ է, որ կազմվում են արդեն այն բնագրերը, որ հրատարակված չէին, կազմվում են նորովի, նորից, օրինակ ասեմ, որ մեր միջնադարյան մեծերից, ամենամեծ հեղինակներից մեկի Գրիգոր Նարեկացու ժառանգությունը թվում էր, որ բոլորիս ծանոթ եւ հայտնի է, բայց ամբողջությամբ հրատարակված, ուսումնասիրված է, բայց երբ որ մենք ուրեմն սկսեցինք աշխատել, հատորը կազմեց անասիրության դոկտոր Հրաչյա Թամրազյանը, պարզվեց, որ մոտ 6 բնագիր մինչև հիմա Նարեկացուց ուրեմն հրատարակված չեն եղել կամ հրատարակվել էին ենթադրաբար, ուրեմն բանասիրական աշխատանքով ուրեմն ճշգրտվեց, որ այդ 6 բնագրերը հենց Նարեկացուն են, և դրանք ընդգրկվեցին այդ հատորում, այսինքն լրիվ նորություն էր, նույնիսկ օրինակ ասենք նարեկագիտության համար, դրանից բացի նախորդ ուրեմն հրատարակություններից առաջին անգամ, ասենք էլի Նարեկացու ժառանգությունից առաջին անգամ ամբողջությամբ ներկայացվեց ուրեմն Նարեկացու երկերկոցի մեկնությունը, ինչ այդ ուրեմն այսպես ասած ավելի հրատարակություններ եղել էին, բայց դրանք քննական բնագրեր չէին, Նարեկացու ուրեմն ներբողյանները մի քանի տարբերակով, առաջին անգամ հրատարակվեց ասենք Օվեդայի հոբի գրքի մեկնությունը, որ ընդհանրապես բանասիրությանը բուն բնագիրը շրջանառության մեջ չէր և ուսումնասիրված չէր, և բազմաթիվ այսպիսի բնագրեր, այսինքն սա ոչ թե պարզ վերարտադրությունն է նախորդների արածների, այլ խմբագրական խորհուրդը և գիտնականները, բանասերները ևս մեկ անգամ անդրադառնում են հենց բնագրագիտական աշխատանքին նախորդ բանասերների կատարած, իհարկե այնտեղ կան փայլուն աշխատանքներ,
Բայց ասեմ, որ միջնադարյան բնագրագիտությունը այսպես ժամանակի մեջ զարգացող և միշտ լրացվող գիտություն է, որտեղ ասենք, եթե Խորենացուհայոց պատմության առաջին քննական բնագիրը 100 տարի առաջ է տպագրվել, ապա հիմա արդեն բանասիրական նոր նյութերի, նոր ձեռագրերի, նոր աղբյուրների հայտնաբերման հետևանքով բնական է, որ այնտեղ կարող են լինել հավելումներ, ճշգրտումներ կամ նույնիսկ կրճատումներ. Բայց կարևոր այն ատաղծն է, որ բանասերը ստեղծել է իր ժամանակին. Ուրեմն փառք Աստծո մեր բոլոր բանասերներն էլ նախկին 19-րդ դարի Վենետիկյան Մխիթարյանները ունեին իրեն ժամանակի համար շատ լավ կրթություն, համապատասխան պայմաններ և նրանց հրատարակությունների մեծ մասը մինչև հիմա կարելի է օգտագործել, բայց ասեմ, որ համարյա բոլոր այն հեղինակները, որ ներկայացվել են ժամանակին, ներկայացվել են մասնակիորեն, այսինքն շատ տեքստեր դուրս են մնացել, ու հայտնի պատճառներով խորհրդային շրջանում դրանք անտեսվում էին, բայց նույնիսկ այդ խորհրդային տարիներից առաջ էլ շատ քիչ բան է տպագրվել, հրապարակվել։ Ժամանակ հնարավորություն չի եղել իհարկե, խորհրդային միության ժամանակ ոչ միայն հնարավորություն չի եղել, այլ ասեմ, որ դա այնպիսի մի մեծ ժառանգություն է, որ փոքր ուժերով, իսկ մեր ուժերը միշտ փոքր են եղել, հնարավոր չէ դա միանգամից ամբողջությամբ ներկայացնել։ Այսօր ինչ փոքր ուժեր են կատարում այս աշխատանքը, կան իսկապես բնագրագետներ, մասնագետներ։ Ուրեմն ասեմ, որ մենք ունենք հիմա շատ լավ բնագրագետներ, սակայն խնդիրն այն է, որ պիտի պատրաստվի բնագրագետների նոր սերունդ, և սա մեր ամենացավոտ հարցն է։ Մեր կրթական հիմնարկներում, բարձրագույն կրթական հիմնարկներում գրաբարի ուսուցումը ես մեղմ ասած բարձի թողի վիճակում եմ, միջնադարյան բնագրագիտության հատուկ կուրսեր ու դասընթացներ չկան։ Այսինքն նույնիսկ եթե մարդը լավ գրաբար գիտի, հայոց լեզվի պատմության շրջանները գիտի, չի կարող բնագրագիտության աշխատանք, որովհետև բնագրագիտության տեսությունը սովորելուց բացի, եթե նույնիսկ այդ տեսությունը լավ գիտես, բնագրագիտությունը մեծ արդյունքների է հասնում ժամանակի ընթացքում կապված փորձառության հետ, և իս իրավիճակը նկատի ունենալով Մատենադարանի տնօրինությունը 2 տարի առաջ որոշում կայացրեց իրեն Մատենադարանին կից ուսումնական կենտրոն բացել, որտեղ ուրեմն Մատենադարանի այն աշխատողները, որոնք ցանկանան հատկապես երիտասարդ աշխատողները զբաղվել բնագրագիտությամբ, հատուկ կուրսերի միջոցով կհմտանան, հմտություններ ձեռք կբերեն միջնադարյան տեքստերից բնագրեր կազմելու։ Մենք ունենք հիմա իհարկե լավ բանասերներ, բնագրագետներ, որոնք կատարում են այդ աշխատանքը, բայց Մատենաշարը մեզ հուշում է, որ դա բավարար չէ, բավարար չէ հենց այն պատճառով, որ մեր ունեցած նյութը հսկայածավալ է, շատ մեծ է, շատ, դա անպատկերացնելի մի օվկիանոս է, բայց մեր ուժերը շատ փոքր են։ Ուրեմն Մատենադարանի առաջնահերթություններից է հենց այդ ուժերը ստեղծել է, և ուրախությամբ պիտի ասեմ, որ արդեն երիտասարդները իրենք ձգտում են, և մի քանի երիտասարդներ արդեն սկսել են բնագրեր կազմել և հմտանալ։ Եթե նայում ենք ընդհանրապես հայ ժողովրդի ստեղծած արժեքներին, և ես մեր հայացքը չեմ ասում, այլ դրսի համաշխարհային գիտության, առաջին հերթին նրանք իրենց հայացքն ուղղում են մեր միջնադարյան մշակույթին, այսինքն աշխարհի համար մեր մշակույթի մեջ այդ մասն է, որ հետաքրքիր է, որտեղ այդ մասը նաև համաշխարհային արժեք ունի։ Օրինակ, եվրոպական կամ ամերիկյան երկրների համալսարաններում բացված բոլոր հայագիտական ամբիոնները հիմնականում զբաղվում են միջնադարագիտությամբ։
Ուրեմն եթե դրսում դա գիտակցում եւ համապատասխան միջոցներ են տրամադրում մեր մշակույթը միջնադարյան ուսումնասիրելու, մենք պարտավոր ենք դա անել, իսկ դա անելու, այսպես ասած, առաջին փորձերից մեկը այս մատենաշարն է, մատենագիրքայոցը, որը իհարկե արվում է, որպեսզի ամբողջական պատկերացում ստեղծվի։ Օրինակ հատորները բացելիս, օրինակ 10-րդ դարի հայ մատենագրությունը, ուրեմն մի ամբողջ հատոր, դա Գրիգոր Նարեկացու ժառանգությունն է, մի ամբողջ հատոր, այս հատորը ուրեմն Նարեկյան դպրոցի հեղինակների տեքստերն են, և մի հատոր էլ 10-րդ դարի հայ պատմիչների ժառանգությունն է, որը ամբողջությամբ նրան պատրաստել էր Գևոր Տեր Վարդանյանը։ Հասանելի է գիրքը արդյոք, որովհետև գիտենք, որ հատորների մի մասը հրատարակվել, տպագրվել է Անտիլիասում, այնտեղից բերելը շատ դժվար է, և այստեղ կարծում քչերին է հասանելի, գրադարաններում երևի կամ Ատենադարանի գրադարանում կլինի օգտագործումը։ Դա նույնպես երկրորդ խնդիրն է, այսինքն հատորի տարածման հետ կապված, որտեղ Անտիլիա հատորը ունի 1000 օրինակ տպականակ, ուրեմն մինչև 12-րդ հատորը տպագրությունը իրականացվում էր Անտիլիասում, և իհարկե մեծ դժվարություններ էին ծագում այս տեղափոխելու և տարածելու համար, Հայաստան մտնում էին շատ քիչ օրինակներ, սակայն ուրեմն գիտխորհրդի և ծրագրի ղեկավարի բանակցությունների միջոցով և դրա հետևանքով որոշվեց, որ տպականակի կեսը արդեն պիտի տպագրվի Հայաստանում, և վերջին հատորները արդեն Հայաստանում են տպագրվել։ Ինչու՞ այստեղ ավելի կիրառելի օգտագործել, որտեղ հիմնական մասնագետները այստեղ են։ Մենք մեր փորձից գիտենք, որ միշտ դիմել են այդ հատորները ստանալու, բայց մենք չենք ունեցել, որպեսզի տրամադրենք։ Վերջին հատորները տպագրվել են Հայաստանում, և դրանք պահվում են Մատենադարանում, և տրամադրվում են բոլոր այն հայագետներին, ովքեր ցանկություն ունեն ուսումնասիրելու այդ շրջանների բնագրերը։ Տարածման ու կիրառության մասին խոսելիս չեն կարող իհարկե չխոսել նոր տեխնոլոգիաներից, համացանցից, կայքից, դուք էլ Մատենադարանում հենց այդ բաժնի պատասխանատու եք թվայնացման նոր տեխնոլոգիաների, թվայնացման աշխատանքները կատարում են, իսկ նախ խոսենք հատորը կա արդյոք թվայնացված վիճակում, համացանցում մարդիկ կարող են օգտվել, և հետագա հրատարակությունները եթե լինեն, արդյոք թղթային վիճակով կշարունակվի Մատենաշարը հրատարակվել, որովհետև տեսնում ենք, որ նույնիսկ մեծ հանրագիտարանները ամբողջ աշխարհում այլևս թղթային վիճակով չեն հրատարակվում, դա շատ ծախսատար է։ Ճիշտ է, թղթային վիճակով տեքստեր հրատարակելը ոչ միայն ծախսատար է, այլ հիմա ուրեմն շատ են խոսում այն մասին, որ նույնիսկ շռայլություն է, քանի որ կան նոր տեխնոլոգիաներ, նոր միջոցներ, ընդհանրապես տեղեկատվությունը կամ տեքստը բնագիրը տարածելու կամ ցանկացած բան, բայց պիտի ասեմ, որ այդ ձևաչափը և այս ձևաչափը առայժմ այդ խնդիրը նոր է բարձրացել, և միանգամից հրաժարվել թղթային տարբերակից կարծում եմ ճիշտ չի լինի, սրանք պիտի զուգահեռ գոյություն ունենան այնքան ժամանակ, մինչև որ գուցե մեկը հաղթի և մյուս ձևաչափը վերանա, և այդպես միշտ եղել է պատմության ընթացքում, միշտ այդպես է եղել, ու թեկուս հիշենք տպագրության գյուտից հետո դեռ երկար ժամանակ, երևի մի քանի 100 տարի դեռևս ձեռագրեր էին գրվում, և շատերը չեն համաձայնվում, որ ասենք տպագիր տեքստը մենք տեխնոլոգիաներով ներկայացնենք թվայինը։ Չեն կարողանում մասնագետները հաճախ աշխատել, սովոր չեն, և այսպիսի խնդիրներ։ Այդպիսի խնդիր էլ կա, ասենք բանասերների հին սերունդը միշտ սովորել է թղթի հետ աշխատել, գրքի հետ աշխատել, և նույն ուրեմն Մատենագիրք Հայոցի մի քանի հատորներ մենք դրել ենք Մատենադարանի ինտերնետային կայքեջի թվային գրադարան բաժնում, բայց նրանք միևնույն է աշխատում են գրքերի հետ, այսինքն
Եթե հիմա պատկերացրեք, մենք մյուս հատորները միայն ուրեմն կայքեջում դնենք, ապա այդ բանասերները պիտի դժգոհություն հայտնեն։ Ուրեմն պիտի թողենք, որ ժամանակը լուծի այդ խնդիրը, ինչի պիտի զրկենք այդ մարդկանց ուրեմն իրենց սովորույթից հրաժարվելու։ Ուղղակի թվային վիճակով էլ, եթե ուղղակի ինքը գիրքը չի դրված այնտեղ, այլ հենց թվային տեքստն է դրված, այլ հնարավորություններ ունի, հղումներ կան, այլ համատության, հենց նույն, ասենք, բնագրերի համատության, եթե լավ ծրագրի լինի, հնարավորություն է տալիս։ Իհարկե թվային ֆորմատը ունի շատ լայն հնարավորություններ հենց ուսումնասիրողների համար։ Նախ շատ հեշտությամբ դու գտնում ես քո որոնելի տեղեկությունը, բառը, նախադասությունը կամ աղբյուրը, հետո դա շատ այսպես շարժական ինֆորմացիաներ են կարող ես ստանել, բերել, թեթև են, ծանրություն չունեն, ծանր հատորն էլ, հետո համապատասխան ծրագրաշարեր օգնում են ուրեմն շատ համեմատություններ անել։ Այսինքն մեր նախկին բանասերները իհարկե տիտանական աշխատանք էին կատարում, բայց ես գիտեմ, որ ասենք բնագրագիտությունը դա սև աշխատանք է, նոր տեխնոլոգիաները բավականին թեթևացնում են այդ սև և ծանր աշխատանքը, և միայն թեկուզ այս պատճառով նոր տեխնոլոգիաները ընդունելի են։ Ասեմ ձեզ, որ Մատենադարանում երիտասարդ գիտաշխատողները և նաև մեր արդեն վաստակ ունեցող բանասերները, արդեն գրեթե բոլորը աշխատում են թվային ուրեմն տարբերակների հետ և միանգամից զգում են տարբերությունը։ Ինչ փուլում է թվային ազման աշխատանքը ձեռագրերի։ Ուրեմն ձեռագրերի թվայնացման աշխատանքը դա անընդհատական աշխատանք է և մենք դա փուլերի չենք բաժանում, որովհետև նախ պիտի ամբողջապես ունենանք մեր ձեռքի տակ Մատենադարանում եղած ձեռագիր հավաքածուների թվային պատճենները։ Սա նույնպես այն սև աշխատանքն է, որ պիտի կատարվի, բայց արդեն այս տարվանից մշակվում է ծրագրաշար, որը հնարավորություն կտա արդեն բավական մեր հավաքած նյութը, մոտ 3000 ձեռագիրը Մատյան արդեն թվայնացվել է, որոշակի դասակարգումներով ներկայացնել։ Ներկայումս այդ թվայնացված նյութը սպասարկվում է պարզ ձևով, այսինքն գիտնականը կամ բանասերը իր պահանջը ներկայացնում ստանալու որևէ ձեռագրի, որևէ էջ կամ էջեր, և ինքը ուրեմն իր ուսումնասիրությունները կատարում է, բայց ծրագրաշարը ստեղծելուց հետո նրա աշխատանքը, այսպես ասած նախնական աշխատանքը, շատ ավելի կդյուրանա, որտև որոշակի ուրեմն չափորոշիչների միջոցով նա շատ ավելի արագ կարող է գտնել իրեն հետաքրքրող տեղեկատվությունը։ Իսկ դրսից թե պարտադիր պետք է այդուհանդերձ Մատենադարան կա գրադարանից ընդհանրապես։ Ինչ վերաբերում է, ասենք, ձեռագրերի բովանդակային մասին, ապա մեր կայքերում դրված են մարցուցակների արդեն հրատարակված 6 հատորները, այնտեղ տեքստային ձևով ներկայացված են բոլոր ձեռագրերի բովանդակությունը և համապատասխան ծրագրով, թե դրսից, թե ներսից։ Բուն տեքստերը և ձեռագրերը, մանրանկարչական, մանրանկարներ և այլն։ Ուրեմն դա ունի շատ պարզ մեխանիզմ, ուրեմն ուսումնասիրելով մարցուցակում ներկայացված տեղեկատվությունը, ցանկացած գիտնական բանասեր այնտեղից առանձնացնում է ուրեմն իրեն հետաքրքրող հատվածները և ներկայացնում է տնօրինությանը։ Մենք կատարում ենք սպասարկում։ Եվ ձեռագրերի հետ անմիջական շփումն է փաստորեն վերանում, թե դեռ թվայնացումից հետո էլի ասենք շարունակվում է ձեռագրերի հետ անմիջական շփումը։ Ձեռագրերի հետ անմիջական շփումը հիմա գրեթե վերացած է, եթե որևէ գիտնական կամ օգտվող որևէ ձեռագիր պատվիրում են այլու համար, ապա դա անպայման անցնում է թվայնացման բաժնով, մենք նկարում ենք այդ էջերը,
ընթերցասրահում դրված են համակարգիչներ եւ այդ նկարված էջերը տեղադրում ենք այնտեղ, որ ձեռագրի հետ շփում չլինի։ Այդ առումով մենք այդ խնդիրը արդեն լուծել ենք։ Եվ դա պարզ է, որ ձեռագրի կյանքը երկարացնում է, որտեղ թվայնացում է իհարկե իր առավելությունները շատ ունի, բայց առաջին մեծ առավելությունը դա է, որ արխիվային նյութերը դառնում են օրիգինալները, բնօրինակները անձեռն մխելի։ Այդուհանդերձ որքան ժամանակ կպահանջվի ամբողջի թվայնացման համար և ի՞նչ է դրա համար անհրաժեշտ, տեխնիկական միջոցներ, թե մարդկային ռեսուրսներ։ Եվ տեխնիկական միջոցներ, և մարդկային ռեսուրսներ։ Օրինակ, մի երկու տարի առաջ մենք կարծում ենք, որ դա մատենադարանում այդ աշխատանքները կավարտվեն 6-7 տարում, բայց այս երկու տարում մատենադարանը մոտ 1500 նոր ձեռագիր ձեռք բերեց, դա նույնպես ձեռագրերի քանակն էլ աճում է փաստորեն։ Հա, եւ մենք ելնում ենք ձեռագրերի քանակից եւ էջերի թվից։ Online-ից մատենադարանի թվայնացման բաժինը նոր սարքավորումներ ենք ձեռք բերել, արդեն 4 խմբեր աշխատում են ամեն օր, բայց ասում եմ, մեր նյութը այնքան հսկայածավալ է, որ երևի այդ հավելումը հաշվի առնելով մի 7-8 տարում մենք կավարտենք նկատի ունենալով այսօրվա միջոցները, բայց մենք ծրագրել ենք ավելի ընդլայնել, որովհետև բացի բուն միջնադարյան ծրագրերից պիտի ուրեմն թվայնացնել նաև մատենադարանի արխիվային նյութերը, բավական մեծ արխիվ ունենք, մոտ 300,000 միավոր եւ փաստաթուղթ, որ եթե այսպես կադրերով հաշվես կամ էջերով, դա մի քանի միլիոնից կանցնի։ Ինչքան էլ մեծանա թվայնացման բաժինը, այդ աշխատանքները չեն ընդհատվի, նկատի ունենալով նաև, որ անընդհատ համալերումներ են լինում։ Նաև տեխնիկական միջոցներն էլ են զարգանում, կայքերն են փոխվում, կրիչներն են փոխվում։ Այս ընթացքում աշխատանքի նաև ինչ-որ նոր բացահայտումներ լինում են, նոր ծրագրեր սկզբնավորվում են, այ ասացիք, որ սկսեցիք թվայնացումը, հետո արդեն online-ում է փաստորեն, փաստաթղթեր պետք է թվայնացնում են։ Մենք ուշադրությամբ հետևում ենք նաև տեխնիկական նորույթներին, տեխնոլոգիաներին, օրինակ անցած տարի մատենադարանի պատվիրակությունը այցելեց Ռոմ, տեղի վերականգնողական կենտրոնը, ինչպես նաև ուրեմն թվայնացման սարքեր արտադրող արտադրամասեր, եւ պայմանավորվածություն ձեռք բերվեց այդ նոր, այսպես ասած, պատճենահանող սկաներները ձեռք բերելու, դրանք բավականին թանկ են։ Ցանկությունը լավ բան է, բայց պիտի նաև միջոցներ գտնել, ասենք մի նման հզոր սկաները լայնաֆորմատ արժի 50,000-ից 70,000 եվրո, եւ շատ քիչ պահոցներ են իրենց թույլ տալիս դա ունենալ, ասենք այդ սկաներներից ունի Վատիկանը եւ մի շարք խոշոր արխիվներ, եւ իրենց նյութերը դրանցով են թվայնացնում։ Բայց մյուս կողմից էլ պիտի ասեմ, որ եթե տեխնիկական միջոցներով մենք ինչ-որ տեղ զիջում ենք այդ մեծ պահոցներին, բայց փորձառությամբ երբ չենք մնում, որտեղ 3000 ձեռագիր նկարել, արդեն մեզ հստակ պատկերացում է տալիս ձեռագրերի թվայնացման առանձնահատկությունների մասին, եւ հիմա բաժինը մի ծրագիր է գրում արդեն առանձին մեթոդաբանություն մշակելու, հենց բուն ձեռագրային նյութի թվայնացման սկզբունքների մասին։ Հետաքրքիր է, օրինակ, այս աշխատանքները, որ կատարում են ձեռագրերի հետ, թվայնացման աշխատանքները, ասացիք, որ արդեն մեթոդաբանական հարցեր են քննարկվում, հասկանում եմ, Հայաստանը այս ոլորտում կարծես թե առաջատար է դառնում, որովհետև ուրիշ տեղեր այսպիսի մեծ հիմնարկներ չկան, այդպիսի շատ ձեռագրային պաշարով, եւ ըստ էության Հայաստանը կարող է դրսում ներկայացնել դա։ Ուսումնասիրելով աշխարհի մեծ պահոցների, ուրեմն, թվայնացման փորձը, մենք հանգեցինք մի, այսպես ասած, եւ տխուր եւ նաեւ ուրախ եզրակացության, որ այդ արխիվները շատ ավտոնոմ են գործում, ինքնավար են, եւ ամեն մեկը մի ձեւով անում է։ Այստեղ տարբեր խնդիրներ կան, ասենք ինդեքսացիայի հարցը, ով ինչպես է անում,
որպեսզի հետո շտեմարանում դա դրվի, շտեմարանի ստեղծման հարցը, շտեմարանի մեջ չափորոշիչների խնդիրը, հենց ծրագրաշարը, ասեմ ձեզ, որ նման բանակցություններ արդեն վարվում են, և ինչքան էլ դժվար լինի, մենք պիտի ձգտենք հասնել դրական արդյունքի, սա մենք շատ ենք կարևորում, որտև թվայնացում է ինչքան էլ տեխնիկական աշխատանք լինի, ինձ թվում է, որ ժամանակն է, որ մշակվի որոշակի տեսություն և մեթոդաբանություն, և մենք որոշեցինք արդեն լրջորեն զբաղվել այդ խնդրով, քանի որ որոշակի փորձ ենք կուտակել։ Շնորհակալություն, մաղթում եմ, որ բոլոր սկսված ծրագրերը հանգուցալուծման ավարտի հասնեն հաջող և կարողանանք թվայնացման աշխատանքները շարունակել, նաև այդ համագործակցությունը զարգանա։ Մեսրոպ Մաշտոցի անվան Մատենադարանի տնօրենի խորհրդական և Մատենագիրք Հայոց Մատենաշարի գեղարվեստական խմբագիր Գուրգեն Գասպարյանի հետ խոսում ենք մատենագրքից և նաև թվայնացման աշխատանքներից, տեսանք, որ մեր մատենագրական ժառանգությունը պահպանվում է, տեքստերը, բնագրերը համատվում են և իհարկե կարևոր է, որ հրատարակվում են ինչպես թղթային, այնպես էլ նաև էլեկտրոնային վիճակով։ Մասնագետները կարող են, ինչպես պարզեցինք, օգտվել այս մատենաշարից այցելելով Մեսրոպ Մաշտոցի անվան մատենադարան և նաև այլ գրադարաններ, և նաև կարող են որոշ հատորներ կարդալ, ընթերցել, ուսումնասիրել նաև մատենադարանի կայքում։ Ցտեսություն։